ճիչ լսվեց, Սյունիքիս իր խնձոր ես կում հերոս սնվեց, Հայրենիքի հանդեպ անհակ սիրով լծված, անմահացավ 20 տարին չբոլորած, դեն թշնամի զգուշանում էր սարսափար, Քաջաղասյան գարիկից դիպուկահար, պայքարում էին հերոսաբար կռվում, դրամանատար բազում զի հետ ճրականում, պայքարում էին հերոսաբար կռվում, դրամանատար բազում զի հետ ճրականում, ծված կմնար պայսեր քի կտոր հացը, կբաժաներ տվել քին որ հաղթեն հացը, հերոսին վայել էր կյանքը քո ապրած, դրած կանչիր գարիկը որ թութեր ասված, ծված կմնար պայսեր քի կտոր հացը, կբաժաներ տվել Բայց շուն դուրքը իր սևը գործը արել է, ու գարիկը հերոս աբար ընկել է, բայց շուն դուրքը իր սևը գործը արել է,